Bottom just bought a gunner, yet her not is a dick shown. Esor Vateman, Ryoner, Osger, Mikoskov, cannot think Arach. Abam net harstam karas patas hanes. Elaso. Abam nayasan kirekat samalota kainas. Vos karasimanas bor mekna haina. Inchimana mosto. Abe hai samaloti teveritak mazka. Ես ադրբեջանցի զինվոր ուվալյատալում բանակից գնում այրանց գյուղ, տենում ամյատ մեծ բուտկայա դերած վրեն իրեքատ ծակ։ Կարիսը հարց ու փորձ անում, ասում ես իշ բուտկայա, առասում է ոշում նտ հայա, ասում այկել այդ տարածքը գրավելա բուտկայա դրե, հանգարդ մոտիկ չետաս, ասում ախի ինչ ալում, որ հանգարդ մոտիկ էլ էթաս, այդ ծակերից հանգարդ չնայս, ասում է հա ինչ ալում, ասում են գործ չունես, չնայս, ոպշմ, մի որ ես ու թաքուն ասում լավ, հլը գնամ տենամ էտ իշ մոմենդ, այլ էտ հայ էտ ինչ արել, որ չեն թողում էթամ տենամ, էթումա ոպշմ, ես մի յանի ծակից նայում ես, հայը մատը կոխում աշկը, պրում են մի ծակիցա ուզում նայի, են մի մատնա կոխում աշկը, մեջտեղի ծակիցա ուզում նայի, երկու ձեռները կողի ծակերից հանում գլուխը բռնումը կլիտը կոխումը բերոնը սկսումը կխումել ասումը, նայի հանգարդ որ դուրը դգա էլի կգաս, հեսի հլի մեկումա քյորը փոշմով դե ոչ մեկի չի ասում, որը տես բանա էլ է, արա մի քանի օր ասնում է ոպշում էսի գժված մի հատ ավտոմատ ա վիզ դնում, ասում է պտի գյուլեմ դրան, ձև չկա։ Կալիս է ոպշում էս ավտոմատը ծակից կոխում է ներս սաղ մագազինը դատրկում է ներս, արծանում է, կլուխը տանում է տենա ինչ է ներսը կատարվում, մեկ էլ էս հայ էլի կլիրը կոխում է բերան ալ կրսից պրվում, ասում է հայ գանդոն բաճասի դուրը կգա էլի կգաս։ Արա մեկը որոշում էս քյուրքը հայի վրա ոպշում կայֆավա տլնի, կանչում ասում արա հայ կլրիս գլուխ, ասը ֆրում ասում է թունալ ամբողջական գլիրես։ Ես հայը ոպշում Ռուսաստանում մտնում է սուպերմարկետ, ուզում է 400 ձու առնի, չգիտի ոնց ասի, արա մտածում չգիտի ինչ անի, ոնց ասի, կլիրը ոպշում հանում է դուս ձվերը ցուցա տալի, ձեռով ցուցա տալի 400 ոպշում, ես վաճառողը գնում 400 ձու ա բերում տալի, հետևում է նեգրա կայնա ծլում, ես նեգրն էլ ա ուզում ձու առնի էլի, ասում ես հայը բիթի էր էլի, լավ ձև արես, կայն ես էլ էտ նույն ձևի առնում, ես նեգրն է կլիրը բացում ձվերը ցուցա տալի, իրեք հա ցուց տալի, անում իրեք հա ձու, ես վաճառողուհին գնում իրեք բանգազ էյթուն ա բերում։ Ես ռուսը հայի հետ ոպշում սպորվում են իրար, բանն եկել ես ռուսը ուզում ատես բան անի, շուստրավատան էլի, ասում է դեկ կարաս ասես, օրինակ ինչ տարբերություն կա կեքսի ու սեքսի մեջ, ասում է ոչ մի կլերիս տարբերությունն էլ չկա երկուսի, իմարը թարմը ձույա պետք։ Ես թորը կամպուտրի դեմը նստած գործանելու ցալում, մեկ էլ տատա ավել սավոկը ձեռը գալիս ա ուզում է մաքրություն անի, ասում է արա այն նախեր, հելի ոտերի տակը մաքրեմ, մեկ էլ ես թորը ֆռում ասում է լավ էլի տատի, հազար անգամ ասել եմ նախեր չեմ, խակեր եմ։ Ոպշում ես դեմ Բիլզերյանը մեռնում ա, հլում այդ դրախ դժող բաժանման կետես, Գաբրիելը ռշտակապետը գալի ասում ա, ճիշտ ա վատ բաներ էլ ես շատ արել, բայց բարեգործություններ էլ ես արել, շատ լավ բաներ էլ ես արել, հիմա դու ընտրի, դրախ տես ուզում գնաս, թե դժող, արա ասում ա ցավը տանեմ թարգետ դրախ դժողները, հետ ղրգի մարդավարի կյանքով ապրեն էլի։ Ալես հայ եթումա Պարսկաստան ոպշում ծնունդ են հրավիրում էլի ինգերները, բան դե են դել ալկոլ չի թույլ ատրվում է, ոպշում գնում են Սևանը կծում են առանց ալկոհոլի բանի, մեկ էլ ես հայը ֆռում ասում ու աղբեր չեմ ասկենում, մի այսօր չենք խմելու, որ ասում է չայ ցավը տանեմ, գժվել ես ինչ խմեմ, քաղմասը գգա գաղարդիկը տանի, արա ինգեր ասում է չէ լավ այ աղբեր առանց արախ ծնունդ շնորավորել է, էտի ոնց որ ռադիո և պորնոն ա ես ինգեր։ Ու վերջում հայկական խաչբար, առանց մեկնաբանության։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, մինչ վաղը։